Երբ ռազմադաշտում զենքերը քիչ են օգնության են հասնում այլ միջոցներ։ Վերջին օրերին Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանին տեղի ունեցող իրադարձությունները իրենց հետքն են թողել նաեւ մեր սահմաններից դուրս։ Տևական ժամանակ է հայկական ծիրան արտահանողները լուրջ խնդրի առջև էին կանգնել Մոսկվայում։ Նրանք չէին կարողանում իրացնել այն ռուսական շուկաներում։ Պատճառը շուկաներից մեկի ղեկավարի ազգությամբ ադրբեջանցի լինելն է։ Նա արգելել էր հայ առևտրականներին վաճառքով զբաղվել։ Եթե քեզ ասում են դու հայկական Հայաստան անունը պետք է փակես, նոր թողենք ապրանքը ծախես, դրանից ֆիզիկական ճնշումը որն է։ Դրանից բարդ ճնշումը նշանակում է, որ դա Ռուսաստանին իշխում է Ադրբեջանը։ Հաստատի Մոսկվա քաղաքի մեջ, եթե քեզ կարում են ասել հայկական համարները հանեք, նոր մտցրեք, շուկան նոր տարածեք, ծախեք, հետո էլ պետք է ասեն ազգատավեց։ Սակայն ժամերի ընթացքում, երբ այս մասին բարձրաձայնվեց, Մոսկվայում առևտրականներին օգնության ձեռք մեկնեց տեղի հայ համայնքը։ Ներկրված ծիրանի մեծ մասն արդեն վաճառված է։ Նույնիսկ հերթեր է գոյացել, այսպես ասած, հայկական մերժված ծիրանը գնելու համար։ Սա մարդիկ լավ հերթ են կանգնում։ Մարդիկ հերթ են կանգնում, մարդիկ ուզում են անպայման ինչ-որ մի հարցով էլ իրանք օգնեն։ Հիմա այս դուսով այս պահին մեր հայությանն օգնելը են ապրանք են մրքերը, որ մնացելը առնեն։ Ուղղակի իրան ծարարքը ես եմ, փորձում են ես դաշտում պատերազմ են մեր հետ, ընդեղ չի ստացվում, ստեղ են փորձում պատերը, թող ստեղ փորձեն, էլի չի ստացվելու։ Ինքները տենում եք հեսա 100 մետրից ավել հերթ է կանգնած։ Գործարար Տաշիր ընկերությունների խմբի նախագահ Սամվել Կարապետյանի որոշմամբ արդեն անվճար տարածք կտրամադրվի Գյուղմթերքով բեռնատարներին Բուխտա կոչվող մեծածախ առևտրի կենտրոնում։ Այն գտնվում է Մոսկվայում։ Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանի հանձնարարությամբ բեռնատարներին կրկին անվճար կայանատեղի կտրամադրվի Սանկտ Պետերբուրգում։ Զուռնատհոր, լավաշ ու պանիր, հայկական երկու պար, պարզապես ծիրանի ինքնաբուխ փառատոն։ Ալինա Սիմոնյան, Երկիրն Այսօր։